Կարմիր բերետավորները կառավարության մոտ բողոքի խաղաղ ակցիանող երիտասարդի ձայն նախաձեռնության համակարգող Հովհաննես Հարությունյանին են բերման ենթարկում։ Բերման ենթարկելով չեք վախեցնի պայքարելու ենք, ասում են կառավարության մոտ Հայաստանի և Արցախի դրոշներով կանգնած երիտասարդները։ Խաղաղ ակցիայի երկու մասնակցի բերման են ենթարկել ոստիկանության կենտրոնի բաժին, հիմքերն անհասկանալի են, արձանագրում է Արամ Վարդևանյանը, ըստ ձևակերպան երիտասարդները չեն կատարել ոստիկանների օրինական պահանջը։ Ոչ իրավաչափ է ոստիկանության գործողությունը, երիտասարդների ակտիվությունը չափազանց կարևոր է, բայց նաև ինչն եմ ուզում հատուկ ֆիքսել, որ գործընկերներիս հետ, պարոն Սարգսյանն էլ է ինձ հետ, մենք շատ արագ արձագանքելու ենք բոլոր նման իրավիճակներին, մենք չենք թողնելու որևէ մի անձ, որը իր բողոքն է արտահայտում հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն մեզանից յուրաքանչյուրի արժանապատվության իրական ապագայի, որ լինի ինչ-որ կերպ միայնակ, լինի ոստիկանության բաժին կամ ցանկացած տեղ, ու ի դեպ լինի կենտրոնի բաժինը, Արաբկիրի թե ցանկացած բաժին։ Մենք պայքարը շարունակվելու է, մենք մեր երիտասարդության կողքին ենք, այն մարդը, որ պատրաստ է այսօր պայքարել հայրենիքի, մեր Արցախի համար, մենք 24 ժամ իր կողքին ենք ու իրար հետ պայքարում ենք։ Ուժեղ պայքարող սերունդ ունենք, որ չի ցանկանում թշնամու դեմ գզած ապրել, պայքարում է սեփական երկրում արժանապատիվ ապրելու համար, նշում է պատգամավոր Վարդևանյանը։ Մի իշխանություն, որը բերեց Հայաստանի նորագույն պատմության ամենաաղետալի պատերազմը, բերեց պերմանենտ պատերազմ, որտեղ մենք ամենօրյա ռեժիմում հաստացի պատերազմական վիճակում ենք, որ հենց այս իշխանություններն են բերել։ Իրենք են, որ կառավարության նիստերից առաջ խոսում են, որ 5 պակաս է պատերազմից։ Այս ռետորաբանությունը, այս իրականությունը, այս իրավիճակը բերած իշխանությունը խոսում է, որ ընդդիմությունն է պատերազմ բերողը։ Իրականում իրենք հերթական անգամ ապացուցում են մեկ բան. Իրենք խաբել են, խաբում են ու դեռ խաբելու են։ Դրանում իրենք կներեք չեմպիոն են։ Ինչու էր բերման ենթարկվել Հովհաննես Հարությունյանը մանրամասնում է ոստիկանական բաժնից դուրս գալուն պես։ Իրանք չէին հասկանում, թե ինչի են ինձ բերման ենթարկել, ըստ էության ոչ օրինական պահանջ ներկայացվեց ոստիկանության կողմից, ոչ բան, ուղղակի ես չէի ցանկանում կառավարություն մտնելու, ցանկություն էլ չունեմ այնտեղ մտնելու, ուղղակի աստիճաններին ուզում էի, որ ասեմ, լավություն արա, քիչ ջուր է, լրիվ այդ պրոցեսն է, այդքան փող էի ծախսել, նվերներ էի հավաքել այդ մարդու համար, բայց մի ծոր պետք է գա էլի կալանավայրում, այն էլ ինչ արած բերման ենթարկեցին, բայց կարծում եմ ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը, որ իմանա, որ չեն թողել ես այդ նվերները իրան փոխանցեմ, շատ կսրտնեղի, անգամ կարծում եմ ոստիկաններին էլ աշխատանքից կհանի, որ իրան չի հասել այդ նվերները, էլի։ Ըստ բերման ենթարկված ու որոշ ժամանակ հետո ազատ արձակված Հովհաննեսի, Նիկոլի համար առաջնային անհրաժեշտության պարագաներ էր նվեր տարել, դրանք նրան կալանավայրում պետք կգային։ Արմեն Հովակիմյան, լրաբեր։